Հարգելի գործընկերներ, գիտությունների ակադեմիայի և յուրաքանչյուրի աստղադիտարանի, նախ իմ խոսքը ուզում եմ սկսել շնորհավորանքով և գիտությունների ակադեմիային և յուրաքանչյուրի աստղադիտարանին և իմ հին և երկար տարիների գործընկերներին։ Իսկ հետո շնորհավորում եմ բոլորիս, որտեղ յուրաքանչյուրի աստղադիտարանը զուտ աստղադիտարան չէր և չի, և հույս ունեմ չի դառնալու, այլ եղել է մեր գիտության շարժման հիմնական լոկոմոտիվներից մեկը։ Իսկապես բյուրականի աստղադիտարանը համաշխարհային կենտրոն էր։ Եվ սա միայն գեղեցիկ բառեր չեն, մեզնից յուրաքանչյուրը, որ զբաղվել է և աստղագիտությամբ, և ռելատիվիստիկ աստղագիտությամբ, և տեսական ֆիզիկայով, տեսական աստրոֆիզիկայով, գravitացիայի տեսությամբ, և ընդհանրապես ժամանակակից ֆիզիկայով գիտի, որ բյուրականի աստղադիտարանը համաշխարհային արժեք է։ Ինձ բախտ է վիճակվել ոչ միայն փոքր մաս լինել այդ դպրոցի, մասնավորապես տեսական ֆիզիկայի, որ զբաղվում էր ռելատիվիստիկ աստղագիտությամբ, այլ ուղղակի կյանքի ընթացքում քայլ առ քայլ հանդիպել այն բարձր գնահատականին, որ տրվում էր բյուրականների աստղադիտարանը։ Մենք ապրում ենք 21-րդ դարում և այսօրվա աստղագիտությունը նույնը չի, ինչ որ տարիներ առաջ։ Ես կարծում եմ, որ ժամանակն է լրջորեն մտածենք 75 հարապանց տարիներից հետո, թե հաջորդ տարիները ինչ են լինել։ Մեր գիտությունը, խոսում ենք մենք նախագահի հետ, կարիք ունի այդ լոկոմոտիվների, 30 լոկոմոտիվ պետք չի, 2, 3, 4 լոկոմոտիվներ, որոնք առանցքային են այսօր ժամանակակից գիտության։ Դա կարող է լինել և արհեստական բանականությունը, և ժամանակակից մաթեմատիկան, դա կարող է լինել կենսատեխնոլոգիաները, դրան կարող են լինել այն գիտության ուղղությունները, որոնք կապված են բնապահպանության հետ և կլիմայի, որտեղ աշխարհը այսօր հսկայական ֆինանսավորումը դնում է ուղղություններով։ Ես կարծում եմ, մեր խնդիրներից մեկը նաև կայանում է նրանում, որպեսզի կապենք հայկական գիտությունը իրական արդյունաբերությանը, և դա ոչ միայն հայկական արդյունաբերությունն է, այլ դրսի արդյունաբերությունն է։ Կրկին անգամ Հայաստան բերենք ժամանակակից նվաճումները գիտության և տեխնոլոգիայի։ Եկեք հիշենք, ի վերջո գիտությունների ակադեմիան և բյուրականի աստղադիտարանը ստեղծվեցին այն պահից, երբ որ երկու մեծ ակադեմիկոս Օրվելին և Վիկտոր Համբարձումյանը անցնելով հսկայական դպրոց աշխարհի լավագույն կենտրոնից մեկում վերադարձան Հայաստան։ Եկեք չմոռանանք, որ մեր գիտական կենտրոնների շատերի ղեկավարները իրենց կրթությունը և գիտական աստիճանները դրսում էին ստացել, և նույն ֆիզիկայի ինստիտուտը Ալեխանյան և մնացած բոլորը։ Այսինքն մեր դերը կարծում եմ կարելի մնանում, որ չկորցնենք տարիների ընթացքում վաստակած կապը աշխարհի հետ։ Եվ այսօր աշխարհը տարբեր է իհարկե։ Սա աշխարհը, որտեղ գիտությանը և մեծ արդյունաբերությանը և մեծ տնտեսությանը զուգահեռ զարգանում են նոր արագը, շատ հաճախ գիտական ստարտափների ձևով և հետևաբար նաև համապատասխան ֆինանսավորման վերջնային։ Հայաստանը գիտությունը, գիտությունների ակադեմիան և յուրականի աստղադիտարանը, ես կարծում եմ, պետք է մնան երիտասարդ, լինեն ժամանակակից, որտեղ դա միակ զարգացման ճանապարհը։ Գիտեք, սա հոյակապ առիթ է, առիթ է, որպեսզի ձեզ տեսնեմ, առիթ է, որպեսզի հանգիստ կիսվեմ այն մտքերը, որ ունեմ, որ ինձ անհանգստացնում են։ Իհարկե ինձ անհանգստացնում է և գիտությունների ակադեմիայի ներկան և ապագան։ Իհարկե ինձ անհանգստացնում ընդհանրապես հայկական գիտության ներկան և ապագան, և հայկական գիտություն ասելով ես ընդհանրապես հասկանում եմ ոչ միայն գիտությունների ակադեմիան, ոչ միայն համալսարանական, այլ ընդհանրապես հայկական համաշխարհային գիտություն։ Միացյալ Նահանգներում այսօր երկու դեղորայք հակավիրուսային, մեկը Pfizer-ն է, մյուսը Moderna, Moderna-ի հեղինակներից մեկը մեր հայրենակիցն է Նուբար Աֆեյան։ Եվ ինչու Նուբար Աֆեյանը աշխատելով Բոստոնում, MIT-ում, չի կարող նաև այստեղ աշխատել։ Մենք ունենք հսկայական առավելություն ուրիշների հետ, որը չենք օգտագործում։ Այնպես որ կրկին ուզում եմ շնորհավորել բոլորիս, 75 տարին հսկայական պատմություն է, և շատ հույս ունեմ, որ բոլորիս ջանքերով այս փառավոր, փառահեղ պատմությունը նույնպես կենթանի և երիտասարդ կյանք է ունենալու ապագայում։ Ուզում եմ դա մաղթեմ բոլորիս, որ մեր գիտությունը նորից լինի
համաշխարհային բարձրության վրա։ 1970-ականներին, 80-ականներին, 90-ականներին, 2000-ի միջև այսօր մենք կարողանում ենք ապրել նաև այդ հսկայական վարքի հաշվին, այդ մեծ գիտության, որ ունեցել ենք, մեծ անուններ, Վիկտոր Համբարձումյան։ Ժամանակն է նաև մեր պարտքը վերադարձնենք Վիկտոր Համբարձումյանին և Օրբելին։ Շնորհակալություն։